ազգային ժողովի մեծարգու նախագահ, հարգելի փոխնախագահներ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի պատգամավորներ, սկսում ենք Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի նախագծի խորհրդարանական քննարկումները։ Այս քննարկումը նույնպես նախորդ տարիների նման տեղի ունենում տարածաշրջանային և միջազգային լարված միջավայրում։ Մեզ համար սա նոր չէ և վերջին 3 տարիներին իհարկե տարբեր աստիճանի, բայց լարվածության պայմաններում ենք քննարկել գալիք տարվա բյուջեի նախագիծը։ Վերջին 2 տարում էականորեն սրվել է միջազգային իրադրությունը, միջուկային պատերազմի հավանականությունը դարձել է փորձագետների և քաղաքական գործիչների քննարկման լրջագույն առարկա։ Մենք ապրում ենք սառը պատերազմի ավարտից ի վեր երկրագնդի վրա հաստատված աշխարհակարգի փլուզման պայմաններում։ Այս իրավիճակը Հայաստանի Հանրապետության համար ստեղծում է լրջագույն սպառնալիքներ, բայց այդ սպառնալիքների գրագետ կառավարումը կարող է նույնքան լրջագույն հնարավորություններ ստեղծել մեր պետության համար։ Կարևոր եմ համարում ընդգծել, որ սպառնալիքների կառավարման համար մեզ հարկավոր է նախ իրականացնել մտավոր հայեցակարգային աշխատանք, որի առանցքային նպատակը ինքնահայեցումն է 32 տարվա մեր պետականության պետական կյանքի առանցքային կողմերի վերլուծությունը։ Ինչ է մեզ համար անկախությունը, որն է ինքնիշխանության և անկախության մասին մեր հավաքական պատկերացումը, ինչ գործիք է մեզ համար պետականությունը և ինչ նպատակի ծառայեցնելու համար է այն մեզ անհրաժեշտ։ Սրանք հարցեր են, որոնց քաղաքական, փորձագիտական, հանրային քննարկումը ազգային անվտանգության օրակարգ է։ Մեր պետականության հայեցակարգային հիմունքները ճշգրտելը առանցքային է, փոփոխվող աշխարհում մեր մրցունակությունն ու կենսունակությունը ապահովելու համար։ Սա իհարկե կառավարության և անձամբ վարչապետի աշխատանքի կարևորագույն մասերից է և իմ վարչապետության հանրային երջանկություններով և ողբերգություններով լեցուն հնգամյա փորձը ինձ հանգեցրել է հետևյալ հայեցակարգային ձևակերպան, որն ուզում եմ առաջարկել որպես պետական հայեցակարգային ուղենիշ։ Այդ ուղենիշը հետևյալն է. Հայրենիքը պետությունն է, սիրում ես հայրենիքդ, ուժեղացրու պետությունդ։ Կրկնեմ ձեր թույլտվությամբ ևս մեկ անգամ, հայրենիքը պետությունն է, սիրում ես հայրենիքդ, ուժեղացրու պետությունդ։ Այս ձևակերպումը կամ կարգախոսը բխում է այն թեզից, գուցե գիտակցումից կամ ընկալումից, որ մեր անկախության 32 տարվա ընթացքում մեր առանցքային հիմնախնդիրը եղել է պետության և հայրենիքի շահերի միջև առկա և շարունակաբար մեծացող լարումը, պայմանականորեն ասած։ Հայրենիքի և պետության ձգողականության երբեմն հակադիր ուղղությունները, պետության և հայրենիքի միջև ընտրություն կատարելու անհնարինությունը։ Բայց որքան էլ անհնարին լինի ընտրությունը, այն պետք է կատարվի և այդ ընտրությունը կատարելու պահին է գալիս ամենակարևոր գիտակցությունը և գիտակցումը, որ պետությունը միակ և անփոխարինելի հայրենիքն է ու պետությունը, նրա անկախությունը, ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, ինստիտուտները կայացնելն ու զարգացնելը, այդ գործին նպաստելը հայրենասիրության գերադրական աստիճան։ Սա հասունացման ճանապարհ է, և այդ ճանապարհն ենք անցնում բոլորով՝ կառավարություն, խորհրդարան, փորձագիտական հանրություն և ընդհանրապես հանրություն ու ժողովուրդ։